Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Այսօր միասին պատրաստելու ենք գազարով թխուկ, այսպես ասած կեքս։ Դե ինչ գնացինք, հարում ենք 4 ձուն, ավելացնում 1 բաժակ շաքարավազ, հարում այնքան, մինչև ստացվի փրփրադես զանգված։ Ավելացնում կես սուրճի բաժակ բուսայուղ, մեկական թեյի գդալ դարչին, վանիլ և փխրեցուցիչ։ Ավելացնում 1 բաժակ ալյուր, լավ խառնում, ապա ավելացնում մեկական քերած գազար ու խնձոր, ապա ավելացնում 1 բաժակ չիրուչամիչ և ստացված զանգվածը լցնում ֆորմայի մեջ ու թխում 170 աստիճան ջեռոցում 45 րոպե։ Ահավասիկ մեր գազարով թխուկը պատրաստ է, ցանում ենք շաքարի փոշի և մատուցում։ Տեսեք, թե ինչպիսի գեղեցիկ կտրվածք ունի մեր թխուկը, փամփլիկ, անուշաբույր և վիտամիններով հարուստ։ Դուք էլ անպայման պատրաստեք, չմոռանաք պահպանել տեսանյութը և հետևել իմ էջին։